Հնգարց պայլադագետ շատ ոնց արդեն ամբոդած երգինքը մեր, և հոն դրակեց ադրջանակմը, և դրակեցին վիշներ, դրակեցին մեկ-մեկ, իսկ երբ եմ նալ միասին, դրակեցին հայորեմ։ Եվ այսպես դրակում են ձնունդարավ եղանակ, ձնունդարավ կայլերկմը արդարություն բարդացրով։ Կայլերկը երկեցին գդրիչներ, կայլերկը երկեցին մարդիկներ, երկեցին հաջախ, երկեցին հաստատորեն, իսկ երբ եմ նալ հոգնության։ Երկեցին զենիցերին, իսկ երբ եմ նալ պանդերեն, բայց միշտ, միշտ երկեցին հայորեն։ Թող այս երկը նվիրվի այդ կայլերկի հավադարի մարդիկներուն ամեն գոմ, թող նվիրվի անոնց ըլլանանոնք ներս թե դուրս, թող նվիրվի անոնց ըլլանանոնք այստի աշխարհ թե անցի, բայց միշտ, միշտ թող նվիրվի Գհալացեք ու գհարվացեք, ամենում ամեն դեր ներգայեք ու։ Հայոց մարդիկ է, մեր այսօրվան ամբերջան վետային է։ Հայոց մարդիկ է, ազատության սիրունսով։ Հայ հորիզոնց եզի հետ է այսօր Բրոշյանի նորագարույց բանթյոնին վրա, ուրեմն հոսք կնընչեն Արցախի 8 զոհված ազատամարդիկները, որոնց մեջ է նաև վերջերս սպաննված Հրաչ Մուրադյանի շիրիմը։ Իսկ եդևս, ինչ որ գտեսնեք, կես մադուրմն է, որ գխորհրդանշե Արեմտյան Հայաստանը և ներկա Հայաստանը։ Մենք Հայ Հորիզոն այսօր ամբողջ օրը անցուցինք Բրոշյանի մեջ, շատ ոգևորված ենք և գուզենք բաժնել ձեզի հետ մեր հարցազրույցները լա Գարոդի տան մեջ, լա Բեդոյի։ Ուրեմն մնացեք մեզի հետ։ Հազար 1992 հունիսի 13 թվականը հավիտյան թրոշմված պիտի մնա մեր սրտերուն և հոգիներուն մեջ, որովհետև այդ թվականին էր, որ Արցախի ազատամարդիկ Գարոդ Մկրտչյանը անհայտ գործվեցավ Շահումյանի ինքնապաշտպանության պատերազմի դաշտին վրա։ Գարոդ Մկրտչյանը բնիկ սասունցի էր, իր ընտանիքին հետ 1.5 տարեկան հասակին Սուրյո Քամշլի քաղաքեն ներկախտած էին Հայաստանի Բրոշյան քյուղը, և հոս հասագարած էր և թաստիարակված հայկական ոգիով։ Այսօր Հայ Հորիզոն ձեզի հետ է Գարոդ Մկրտչյանի տան մեջ, և 26 տարիներ անցած է Գարոդ Մկրտչյանի կորուստին, սակայն իր ընտանիքը և ամբողջ Բրոշյան քյուղը տագավին կսպասե իր վերադարձին։ Իլուր աշխարհի հայտարարվեց Ղարաբաղի ազատության մարտիկներ կազմակերպության քաջարի զարկերը Լեսնոյում, Խոջալոյում։ Գարոդը այդ մարտիկների մեջ էր, այնտեղ էին Ղուլյան Աշոտը, դժմանվարթանը, Արթուրը։ Հետո էին գալու Փարուխի ու Մուկլուի հերոսական օրերը, ուր Գարոդն իր վճռական դերն ուներ։ Շուշիի ազատագրումից հետո Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հրամանատարության կողմից նախատեսված էր Գետաշենի, Մարտունաշենի ազատ կամո ռազմական գծի ազատագրումը։ 92 թվականի մայիսի 3-ին Գարոդի ջոկատը ուղղաթիռով մեկնեց Շահումյան։ Հրաչը, Գարոդը, Պետոն հետևողականորեն գործի անցան։ Ականապատվում էին թշնամու բանուկ ճանապարհները, անակնկալ հարձակումներով շարքից դուրս հանում բենզինի ու զինամթերքի պահեստները։ Թաթուլի, Սիմոնի մահը նրանց նոր վրեժ ու առնականություն էր հաղորդել։
Ամպարտելի է այն ժողովուրդը, որ ղեկավարվում է ոգու ձեռքով։ Իր հողի վրա պարտվելը կրկնակի ու անմեղելի պարտություն է։ Պատերազմական կանխատեսումները մոտավոր են, կտրուկ փոփոխվող։ Թվում էր, թե ոչինչ չէր խանգարում ազատագրելու Գետաշենն ու Մարտունաշենը։ Տղերքը պատրաստ հրամանի էին սպասում, սակայն կատարվեց անհասկանալի։ 1992 թվականի հունիսի 13-ին ռուսական մեծաքանակ զրահատեխնիկան անսպասելիորեն լայնամասշտաբ հարձակումով առաջ շարժվեց։ Ինքնաթիռները անընդհատ ռմբակոծում էին առաջավոր դիրքերը։ 25 և 29 դիրքերը, ուր Կարոտի, Պետոյի տղերքն էին, համառորեն դիմադրում էին։ Սակայն ռուսների և թուրքերի թվական բացահայտ գերազանցությունը ճզմում էր պաշտպանական օղակը։ Պետոն Վարկեսի հետ ընկնում է շրջափակման մեջ ու քաշվում քարայրը։ Սկսվում է դիրքային նահանջը։ Արդեն հանձնվել էր 25-րդ հենակետը։ Վիրավորներին ու զոհվածներին տղերքը դուրս էին հանում։ Շահումյանի ինքնապաշտպանության շտաբից մի փոքրիկ ջոկատի գլուխ անցած դեպքերի վայր է հասնում Կարոտը։ Այնինչ տեսավ, շանթի պես հարվածեց նրան։ Կարոտը որոշում է դիրքերը ետ բերել։ Նման վիճակում գուցե և անխոհեմ էր նրա վճիրը, բայց այլ ընտրակ չկար։ Ուշեղի հետ նրանք մագլցում են ջամբազի բարձունքը, սակայն նրանց ճանապարհը փակում է թշնամու հետևակը և սկսվում է անհավասար մարտը։ Մուշեղը վիրավորվում է ու Կարոտը կարկադրում է ամեն գնով մուշեղին դուրս բերել, իսկ ինքը գնալու տեղ չուներ։ Կարոտը երբեք այդ պարտությունը չի զգացել և չի ընդունել, որովհետև շտաբից երբ որ զանգել, կապնվել, ասել են դուրս արեք արդեն, պոստերը վերցրածը, չի հավատացել, պետք է վերցնել, հետ վերցնել այդ դիրքերը և պաշտպանել, միակ խոսքը, որ ասելա, դա է այն։ Մեզի հետ այժմ Գարոդ Մկրտչյանի գրծեր եղբայրը Ղուկասը, Ղուկաս Մկրտչյանը, բարև։ Բարև։ Ղուկաս, ուրեմն շատ շնորհակալ ենք, որ այսօր մեզի ընդունեցիք Բրոշյան քյուղը։ Մեր Կանադայի հերուստացի դողները, ուրեմն գուզենք առիթ ունենան ծանոթանալու ձեր ընտանիքին հետ։ Մենք շատ լսած ենք Կարոդի մասին։ Հետաքրքրական է մեզի համար նախ գիտնալ, որ վերջին անգամ Կարոդին հետ ինչ եղավ ձեր գաբը, այսինքն վերջին անգամ երբ իր հետ աճշփում ունեցաք, նախքան Գորսվիլը։ Թամար ջան, նախսեմ, որ շնորհակալություն հայտնելու գարիկը չկա, որ ձեզ ընդունել ենք մեր օջախի մեջ, մեր տան մեջ, որով մեր թուրը բացը երբեք չի կոցվի, նա մանավանդ հայ ազգին համար, գլա Կանադայեն, գլա Ամերիկայեն, որտեղից, Հայաստանի տարբեր ճյուղերից, ովքեր ցանկություն ունեն մեր տունը գալու, մեր սիրտն ալ բաց է, տունն ալ հետը բաց է։ Բարով եք եկե, շատ շնորհակալ ենք, որ Կանադայեն մինչև հոս եկեր հասերեք ու չեք մոռացած հերոս Կարոտի ընտանիքը այցելելու համար։ Մենք ենք ձեզ մեջ շնորհակալ, ադուր համար, որ հարկերեք եկերեք հասերեք հասկանդեղ։ Վերջին անգամ Կարոտի հետ բաժանվել չի եղած, մենք չենք բաժանվելու երբեք իրարուց, ու վերջին անգամ էլ այս երեքին, որ ինքը գնաց, մեր համար դա սովորական էր, որ ինքը պիտի երթա, իր նորեն իր բարդքը կատարե իր հայրենիքի պաշտպանության համար, իր ընկերներու հետ միասին, մեր թշնամու ոտքը չցկելով մեր հայրենի հողը նորից մտնելու, ու նորից նույն ձևով ետ պիտի վերադառնան։ Այսինքն այդ իրենց երթալ գալը արդեն մեզի համար սովորական էր, կարծես դունից երթան կորձի, կորձեն գուքան տուն, որ ասենք բաժանվել, իրարու հաջողությունը սել կամ ինչ-որ բաներ մաղթել, չէ, միայն մաղթեինք, որ ողջ առողջ հետ վերադառնան։ Այդքան բանը, թե չէ մենք իրարից երբեք չենք բաժանված, ու մինչև հիմա էլ բաժանված չենք, ճիշտ է, ֆիզիկապես իրար հետ չենք, բայց մենք հոգեպես արդեն մինչև գիշեր միասին ենք, ամեն օր։ Thank you.
Իսկ ինչպես արիք լուրը պատերազմին, երբ լսեցիք, որ Գարոդը կացած է, ասենք, ազատելու իր ընկերները և ատկե եցք, այսինքն, ոյ մեկ հայտնաբերում չէ եղած։ Դե լուրը մենք մի քիչ ուշ արինք, որ Շահումյանը ինգապ, ժողովրդին հանեցին, տղաները բոլորը միասին մեկ մարդունման, աշխատեցին, որ ժողովրդին ոչ մեկին վնաս չլա, ոչ մի գորուս չլա, հոգնեցին ժողովրդը հանելու, ու տղաները, որ եկան Գյուլիստան հավաքվեցան, կամած կամած, ովքեր բագասեն եկան հավաքվեցան, հետո լուրն եկավ հասավ, որ Գարոդը դեռ չի եկած, բայց ինչ որ ինքը գործվեր է կամ զարնվեր է, մենք Ադոր մասին երբեք չենք մտածել, մենք գիտենք, որ հիմա ուր որ է, կգա հասնի տղաներուն, որով Ադորում է առաջ Գեդաշենի ժամանակ, նորից իրենք գործողության ժամանակ, ընկան շրջափակումի մեջ, մտան անտարը, որ անտարով պետք է դուրս գան, անտարը չորս կողմից շրջափակված էր ազերիներով ու ռուսական բանակով, ուղղաթիռներն էլ վերեն գնային, իրենք մոտ 25 օր մնացին այդ անտարին մեջ, 25 օր առանց ծնունդի, առանց ջուրի, բայց քանի որ բոլորն էլ փորձված էին, իրենց ծնունդն էլ կդան անտարի մեջ, իրենց ջուրն էլ կդան, 25 օր ետքը առանց ոչ մեկը վնասվելու դուրս եկան իրենց զենքերով, ինչ որ ունեն իրենց վրա, ոչ մի զենք չնետեցին, ոչ մի փամփուշտ ավելորդ չկրակեցին, 25 օր հետո բոլորն էլ ողջ առողջ բարգասույթ դուրս եկան, մենք հալ այդ նույն մտքին էինք, որ նորեն ասալ, նորեն նույն ձևի պետք է գրգնվի, որ պտքա, որ ինքը նորեն դուրս պտքա, ու այդպես մենք այդ իր դուրս գալուն արդեն կսպասենք մոտ 26 տարի։ Ռուկաս, իր ընկերները հաջող իր մասին գարդահայտվին, իբր շատ ժպտաթեմ, մասանք մագնիսական ուժ ունեցող մի անձնավորություն, մենք ուզենք ձեզ մեր լսել, որ ինչպիսի մանկություն ունեցած եք ցուկ երկու եղբայր իրար հետ։ Ճիշտն ասած, մեր մանկությունը այդքան էլ երկու եղբայր իրար հետ մոտ չենք եղած, ինքը երկու տարի տարբերությամբ մեծ էր ինձ մեր, ինքը իր շրջապատը ուրիշ էր, իմ շրջապատս ուրիշ էր, ու որ ինքը իմ մեծ եղբայրն էր, մի քիչ ասենք հարգանքը այդքան մեծ էր, որ երբևիցե, եթե ես ինչ-որ մի տեղ տեսնեի ինքը իր ընկերներով կամ մեկի տունը մտնեի իր ընկերներով նստած էին, ես հոն չէի գնա 5 վայրյանից ավել, որով ես կզգայի, ես կխանգարեմ իմ մեծ եղբայրը, որ ինքը իրեն ազատ չզգա, ինձ համար ոնց որ մի քիչ քաշվելու, ամաչելու դեպի մեծ եղբայրի հարաբերությունը ադի միշտ եղեր է, ինքն ալ ինձ շատ կսիրեր որպես փոքր եղբայր, բայց ինչպես կսեն երես չէր դար, այսինքն ինքը միշտ իր դիրքերում են, մեծ եղբայր փոքր եղբայր, բայց ինձ շատ կսիրեր ինքը, ուղղակի այդ հարգանքն էլ կար մեր մեջ, որ ես ալ ոնց որ միշտ իրեն դեղ մեր որ կտեսնեի, կգամաչեի, կթեքեի ճամբաս։ Իսկ ձեր բնիկ սասունցի լալը ինչպես կգարձեք, որ աստած է իր կյանքի, ասենք իր մեծած դարիներու ընթացքին։ Ես ասանք կգարձեմ, որ ցանկացած սասունցու օջախում ադի ոչ թե միայն այրունով ու կեներով կհաղորդվի, այլ իրենք աչքը բացած ադենը արդեն կտեսնեն, այդ երգերը ականջին տակ կլսեն ու մեծնալով միշտ կհիշեն, որ իրենք սասունցի են, իրենք հայրենասեր ժողովուրդ են, գրվող ժողովուրդ են, իրենք իրենց ազգը, երկիրը, ընտանիքը պաշտպանող ժողովուրդ են, որ հասական եկած օրը իրենք երբեք չեն մտածեր այդ բահին իրենց տունը ուր տանեն, բահեն ընտանիք, այլ զենքը կվերցնեն ու գերտան ճամփան կգդրեն, որպեսզի չկան հասնեն իրենց ընտանիքին, ադի մեր մեջ վզդուկեց սերմավել է միչև որ մենք էլ կփոխանցենք մեր զավակներուն, միշտ էլ սասունցիկ եղել են պայքարող, միշտ էլ սասունցիկ առաջնահերթ գնացել են հայրենիքի պաշտպանությունը, հայրենիքը ապահով պահելով, որպեսզի իրենց ընտանիքները չվնասվի, ու ադի հաղորդվեր է մեզ, ու մենք ալ ինչ լսեր ենք, ինչ տեսեր ենք, ինչ այրունով ու կեներով մեզ հաղորդվեր է, մենք էլ կհաղորդենք մեր զավակներուն, կփորձենք բացադրել, որ առաջնահերթ միշտ հայրենիքն է, եթե մարդ չունենա հայրենիք, ալ ինքը մարդ կոչվելու իրավունք չունի։ Սասուն Գևորգ Չաուշ գաղթի ճանապարհ, Վրեշ ու Կարոտ։ Մկրտչյանների ընտանիքում հաճախ էին խոսում հայրենիքի ու հայի անցած ճանապարհի մասին։ Սասունից գաղթած ընտանիքն ապրում էր Սիրիայում։ 1964 թվականի փետրվարի 19-ին ծնվեց ավագ որդին, Կարոտը։
կարոտում էին հայրենիքը, որոշում են տեղափոխվել Հայաստան։ Հայրենադարձության ճանապարհը նրանց տանում է գյուղ Բրոշյան, որտեղ կարոտը սովորում և ընկերանում է ապագա զինակից ընկերների հետ։ Կարոտը միշտ առաջինն էր թե ուսման, թե սպորտի և թե քաջության մեջ, առաջիններից էր նաև, որ մեկնեց սահման։ Ռազմադաշտ ուղևորվելուց առաջ կարոտի հայրը հարցնում է. «Առանց զենք ո՞նց ես գնում Ղարաբաղ»։ Պատասխանը համոզիչ էր. «Հայրիկ, դա կապ չունի, հաղթանակած պիտի վերադառնանք»։ Բնությունը մեզ այնպիսի սերունդ տվեց, որ ու գնաց։ Կարոտը Բրոշյանի դաշնակցական ջոկատների ընդհանուր հրամանատարն էր։ Նա կռվեց լեգենդար անունների հետ՝ Աշոտ Ղուլյան, Շահեն Մեղրյան, Թաթուլ Կրպեյան։ Կարոտ նմբշամարտի և մարտարվեստի վարպետ էր, նույնը ընկերը, պետոն։ Ռազմական խորհրդի նիստերին այնպիսի հմտություն էին ցուցաբերում, որ բոլորը մնում էին ապշած։ Կարոտ 3, կարոտ 2-ին։ Ամեն ինչ նորմալ է, կապը լավ է։ Դերը նորմալ է։ Հասկացա, ընդունեցի։ Կարոտի կողքին վախկոտ զինվոր չկար, հերոսի քաջությունը վարակիչ էր։ Նա այն հրամանատարն էր, որ իր ձեռքով թեյեր տալիս զինվորին, նրա հետ յարխուշտա պարում, երգում ու կատակում։ Ինսուն մեկ թիվն էր, հանգիստ մի օր կարոտի մարտընկեր Արմենը կատակում է, վերնա շապիկիտ Գևորգ Չահուշի նկարն է, երբ դու էլ Ղարաբաղում զոհվես, քո նկարն էլ պետք է շապիկներին տպեն։ Կարոտը ժպտում ու համոզիչ ասում է. «Թշնամու գնդակն ինձ երբեք չի կպնի»։ Նրանց թվում գնաց կրբի դաշնարնոտ, դաշնակ ծագան կաչներ անունը կարոտ։ Իսկ եթե խոսինք ձեր ձնողքին մասին, որոնք արդեն արհավետ բաժնված են մեզ մեզ, ինչպիսի դարիներ ապրեցան Գարոդի բացակայության։ Գարոդի բացակայությունից հետո ծնողքի համար միշտ էլ ծանր է զավակի կորուստը, բայց իրենք չհամաձայնվեցին այդ կորուստին, միշտ էլ կսպասեին, միշտ էլ սպասողական էր, որ նոր դուրը կփասեն, ներս կմտնե։ Մայրս, որպես մայր, չդիմացավ, 6 տարի հետ Կարոդից ինքը Աստված հոգին լուսավորեց, մահացավ, ինքը չընդունեց Կարոդի կորուստը, Կարոդից հետո էլ չուզեցավ ապրել։ Իսկ հայրս միշտ մեզի քաջալերեր, որ դա բնության օրենքն է, դա նորմալ է, եթե ունիս հող, հայրենիք, ազգ ներկայացնես, ուրեմն դու պարտավոր ես արյան քնով ազգիդ պաշտպան գնալ, հողիդ պաշտպան գնալ, ընտանիքիդ պաշտպան գնալ։ Պատերազմ է, այսօր իմ զավակն է, վաղը մյուսի զավակն է, դա ինքը նորմալ կհամար էր, որ հայը իրոք այդպեսի պիտի լինի, հայրը պիտի չթողի ոչ մի թշնամի ոտք տնե իր հայրենիքի մեջ։ Դրա համար ինքը մի քիչ ավելի ստապ կմտածեր ու մարդիկ գուկային, որ իրեն սփոփեին, իրեն խոսքերը սեին, սփոփանքի, չեմ գիտեր, հույս տային կամ ինչ-որ մի բան անեին, ինքը կարճ կոնկրետ կսեր. «Ես 2 տղա ունեմ, մեկը գնաց հայրենիքին համար, մյուսի համար դուռը բաց է, ճամփան ազատ. Ես երբեք այդ գործի համար ոչ մի զավակից արգելք չեմ հանդիսանա, դա հայրենիքի պաշտպանություն է, դա ոչ չեմ գիտեր ինչ լավ կորզերի, ասենք լավ ապրելակերպի համար գերթան, այլ հայրենիքը պաշտպանելու, ընտանիքը պաշտպանելու, զավակներին ապագայի համար ազատ ճանապարհ հանգիստ կյանք մատուցելու համար է, բոլորն էլ պետք է ադանք մտածեն, ես հալ ադանք կարծեմ»։ Գարոդը բոլոր ժողովրդի գողքն է, և իմ գողքն էլ է, իմ սրդումն է, իր կորդեր է, իր քաջություն է, իր յուրաքանչյուր նիստուգաց է, իր ցանած սերմերը, բոլոր հայտուկները, այն սերմերը, որ ցանեցին, այսօր այդ սերմերը բոլորը զրել են և խոսում են մեզ հետ։ Կարոտը ինձ հետ է, ժողովուրդը ընձնից ավել հավատք ունի, որ ինք ողջ է, ոչ մեկ ինձ չի ասի, որ Կարոտը զոհված է։ Իսկ եթե խոսենք Բրոշյան քյուղի մասին, Բրոշյան քյուղը բավական ազատամարտիկ տված է, ղրկած է Արցախ և միշտ պատրաստ է այսօր, եթե պատերազմը լավ
առաջին հերթին Բրոշյան քյուղեն եւ Ռամանադարի պաշտոններ կստանցնեն։ Այս ներքախթողներու ասենք հատվածը քյուղին մեջ իրար մոտ ապրելով ո՞վ է մեկ դարբեր աստեցություն ունեցավ, ասենք հոսթեղի երիտասարդներուն վրա։ Չէ, ոչ մի դարբեր աստեցության չի եղած, երիտասարդները բոլորն էլ միասին մի մարդու նման առանց խտրականության, ով գլա հրամանատար, ով չլա, մի մարդու նման բոլորը զինվորի պես ելան ոտքի, կացին ճակատ, հոն արդեն որոշվեցավ իրենց գործողություններից, ով գրնալա հրամանատար, ով գրնալա հետախույս, արդեն դեղի վրա գործի ժամանակ ամեն ինչ հայտնի եղավ։ Բրոշյանի երիտասարդությունը ես գրնամ ասեմ շատ լավ երիտասարդություն է, որով իրենք ապացուցեցին ամբողջ աշխարհին, որ այս փոքր քյուղից անքան ազատամարտիկ դուրս եղավ, որ դաժե Հայաստանի քաղաքներից այդքանը դուրս չեղան։ Որովհետև իրոք մեր Բրոշյանի երիտասարդները շատ լավ երիտասարդներ են, շատ հայրենասեր, խելացի, ճիշտ է, կան մասնալ, որոնք որ ասենք այդքան կապ չունին այդ բաների հետ, բայց մեծամասնությունը շատ լավ երիտասարդներ են, որոնք միշտ էլ պատրաստ են ցանկացած բահին առանց երկմտելու ուղիղ գնալ հայրենիքի պաշտպանության համար։ Արցակավար յուր որդիներ ինքանչեց, նրանց թվում գնաց կրբի դաշնարնոտ, դաշնակ ցագան քաչներ անունը Կարոտ, նրանց թվում գնաց կրբի դաշնարնոտ, դաշնակ ցագան քաչներ անունը Կարոտ. Հիշեք հայեր չմորանակ ձեր նախնյացալում, նրանց հոգին միշտ մեզ է դե դժվար պայքարում, մեզ շահուշի դուն հետ նորդնես քաչ տալ որիքցի, մենք ես երբեք չենք մորանա շուտ վերադարձի, մեզ շահուշի դուն հետ նորդնես քաչ տալ որիքցի, մենք ես երբեք չենք մորանա շուտ վերադարձի։ Ռուկաս, այսօր աշխարի 4 կողմը սփյուրք կամ Հայաստանի մեջ երեխաներ գծնին, որոնց անունը գծրվի Գարոդ իր հիշատակին։ Գարոդ ունի իր անունով, ասենք, մշակութային կետրոն կամ Արցախի մեջ գրացարան։ Ձեզի համար այս բոլորը ինչ տեսակ իմաստ ունի։ Նախ որ խոսք եկավ Գարոդ անունի մասին, ես կուզեմ երկու բառով ասել, թե այդ Գարոդ անունը որտեղից եկավ, որով Գարոդ անուն ատադենը չգար, կար Կարո, Կարապետ, Կարեն, բայց Գարոդ ատադենը չգար ադանք անունը, որովհետև Գարոդը դա ոչ թե անուն է, դա ինչ-որ մի բանի Գարոդ, հայրենիքի Գարոդ կամ ինչ-որ հարազատի Գարոդ, ադի այդ բառն է, որ անուն չէ ինքը, որ մտածեցնի ասանք։ 65 թվականին, որով մերոնք հայրենադարձվեին Հայաստան, ադորմե մեկ տարի առաջ եղբայրս կծնվի, իրենք արդեն մեկ տարի, տարի ու կես առաջ պատրաստված են, որ պետք է հայրենիք վերադառնան, հայրենադարձվեն։ Եղբայրս, որ կծնվի, Ամոս, աստված հոգին լուսավոր է, Սետրագը, ինքն էլ մահացավ մի քանի տարի առաջ, ինքը կորոշե անունը տներ եղբայրս, ինչ կտնեք, տնե Գարոդ, որտեղ իրենք հայրենիքի Գարոդից հայրենիք կվերադառնային օդար երկրից։ Ու այդ անունը Գարոդի վրա որ դրեց, եկան Հայաստան, Գարոդը մեծավ, արդեն հասուն երիտասարդ էր, միշտ հարցներ, հոր եղբայր, ինչու ոչ Կարո, ոչ Կարապետ, ոչ Կարեն, Գարոդ դրեր ես անունս, այս ինչ անուն է, յանի չի գա Հայաստանի մեջ, ոչ մի տեղ ադանք անուն չի գա, մենակ իմ անունն է Գարոդ, որ դաղալ, որ անունս կրենք սեն, այս ինչ անուն է Գարոդ, կսեն Գարոդ, կսեն ոչ, Կարապետ ոչ, Կարեն ոչ, բայց չու Գարոդ։ Դե իրենք բացատրեցին, որ իրոք մենք հալ այդ ժամանակ երիտասարդ էինք, Գարոդ էինք հայրենիքին, հողին, ադոր համար ադ Գարոդից տուն ծնվար, իմ մեծ եղբոր երկու դուստրերից հետո տղազավակ ծնվեցիր, ոնց որ քեզալ Գարոդով կսպասեինք, որ տղազավակ ծնվի, տուն ծվեցար, քո անունը ասանք Գարոդ տրվեցավ։
Ու Կարոդից հետո, այս Ղարաբաղյան շարժումից հետո, իր ընկերները, մեր հարազատները, մեր բարեկամները, մեր ճանաչողները բոլորն էլ ոգևորված ատանունի վրա, ովքեր որ դղա զավակ ունեցան, մեզ ամասնությունը իրենք դրեցին Կարոդ, ինչու՞ չէ, Պետո, Հրաչ, ու բոլոր մեր այդ տղաները, ովքեր իրենց կյանքը չխնայեցին հայրենիքի համար, իրենց այրունը թափեցին հայրենիքի համար, իրենց այրունը խառնեցին ամեն մի սանտիմետր հայրենի հողի հետ. Ու ես ուրախ եմ, որ մեր հայազգը հասկանալով հանդերձ ոչ թե միայն անունը պտտն է, այլ պետք է դաստիրեգա այդպես, որ այդ անուններին արժանանան այդ մանուկները. Մեր Բրոշյան գյուղում կուլտուրայի տունը դրված է Գարոդյանով, բայց կես ավարտել է, չի վերջացած. Ստեփանակերտում անհայտ կորածների թանգարանում գրադարանը կոչվի Գարոդյանով. Կան մասը բաներ, որ Գարոդյանով դրված են, որը որ ես գիտեմ, որը որ չեմ գիտեր. Այսինքն ժողովուրդը այդ պատմությունը չի թողի, որ գործվի. Միշտ ամեն ինչ կնե, որ ամեն քայլափոխին հիշեն. Պետոյի անունով էլ, մյուս տղաների անունով էլ, դպրոցներ ալգան, Թաթուլի անունով էլ, դպրոցներ ալգան, փողոցներ ալգան, մանկաբարտեզներ ալգան, որ ամեն քայլափոխին մանուկները մեծանալուց այդ անունները միշտ ականջների տակը լա ու հետո իմանան, թե այդ ինչ անուններ են, ինչու համար դրվել են և ինչու համար այդ դպրոցներն ու մանկաբարտեզն ու փողոցները այդ անուններով են, ու հետ ոգով էլ իրենք էլ դաստիրակվեն ու իրենք էլ շարունակեն կիսատ թողած այդ տղաների գործը։ Շատ շնորհակալ ենք Ղուկասաս Արիթին համար, որ մեզի տվիք։ Ես կգնամ փոխանցել Մոնտրեալի ամբողջ հայության և Կանադայի հայության անունով, որ մենք ամեն օր ցեզի հետ ենք, մենք ալ նույն հույսով ենք և մենք ալ կսպասենք, որ օրը Կարոդը պիտի վերադառնա։ Այո, մենք բոլորս ալ այդ հույսով ենք ու բոլորին էլ կմաղթեմ, ովքեր որ գուքան Հայաստան հայրենիք, ազ հերոսների ոչ մեկի դան թուրերը քոց չեն, բոլորն ալ բաց են ամբողջ հայազգին համար, թող երբեք ոչ ամաչեն, ոչ քաշվեն, թող կան մտնեն, ծանոթանան, ճանաչեն, այնպես որ բոլորի առջև բոլորիս տունները բաց, բոլոր հերոսներին դալիքներին։ Ախ ինչ ասիմ այդ ոսմանը ծոր, մեր հողը թողեց մեր ծիտակ, ախ ինչ ասիմ այդ ոսմանը ծոր, մեր հողը թողեց մեր ծիտակ, արծիվներով Pastaran sasnonari sare arsivnero ha pastaran sasnonari sare dumaraski sur pororan ma Karotserem surf marotin me shodashti havkerot. Jani! Karotserem surf marotin me shodashti havkerot. Ernek darna ye chakhro Chakhrei moch sason Ernek darna ye chakhro garzif O chakhrei moch sason Es isave tan jum hokis Vor engazem ta Es isave tan jum hoc
Ես կուզեմ ձեզի ձանոթացնել Սոնային, Սոնա Մկրտչյանը Ռուգաս Մկրտչյանին դիգինն է, Գաբրին այս նույն տունը, որ Կարոտը ապրած մեծացած է, ինչ ասեմ, Կարոտի մասին էլ ինչքան էլ որ խոսես, անհնարինա որ սիրտը չլցվի, անհնարինա որ չհուզվես, Կարոտը այն մարդկանցից էր, որ այնպիսի հուշ թողեց, նախ մենք սպասում ենք իր վերադարձին, երբեք ոչ մեկիս մտքով անգամ չի անցել, որ ինքը չկա, կամ չկա, մենք մտածում ենք, որ ինչ-որ մի տեղ, մի գործողումով նա գնացել է, բայց անպայման վերադառնալու է, քանզի որ մենք բոլորը սպասում ենք իրար ու մեր մտքներով սրտի մեջ, չէ որ ծնողի սիրտը կբաբախի, կխփի, կեսուրս էլ գնաց այդ Կարոտին, Կարոտով գնաց, կեսրարս էլ սպասելով, բայց հեչ մեկու մտքով էլ չի անցում, տես մենք զավակ ունեցանք արդեն Կարոտից հետո, բայց ոչ մեկի անունը չդրեցինք Կարոտ, որովհետև սպասում ենք, որովհետև գիտենք, որ ինքը գալու է, համենայն դեպս եթե թորնիկ ունենամ, անունը Հովանեսս ունենա տղա, ասա մամա կդնենք Կարոտ, կլինի Մկրտչյան Կարոտ Հովանեսի, վերածնունդի նման, բայց ես չեմ ցանկանում, ես մտածում եմ և սպասում եմ և վստահ եմ, որ վերջ առաջ Կարոտից մի լուրա գալու, քանի ապրում ենք, քանի մեր սիրտը բաբախում, մենք գիտենք, որ Կարոտը մեր հետ է, ամեն ծառի հետ, ամեն ճյուղի հետ, այս ամբողջ պարտեզը իրանց ամագն է, ջրել են, մշակել են սիրով երկու եղբայրները, Կարոտը եւ Ռուգասը, ես կհիշեմ դեռ շատ վաղուց, միասին ջուր կանեին, միասին զրուցեին, միասին, հիմա նույնը իմ զավակները մեծացան, Հովանեսը եւ Մովսեսը։ Մեզի հետ է այժմ Անտոն, ուրեմն ավելի ջանցված է նաև թաշնակ Անտոանունով,
Անտոն Գարոդի Մանգուցյան ընկերներ են եղած է, միասին մեծած են եւ Ղարաբաղի շարժումին միասին մեկնած են դեպի Արցախ։ Ինչ կհիշեք իր նկարագրի մասին, եթե խոսենք Գարոդի մասին, ինչպիսի հրամանատար էր։ Այսօր դժվար կարնած գտնես ազնվության։ Գիտեր իր գործը, ձիք, քելացի, չափից ավել, համեստ, բոլորի կարար լսեր ու հարգեր բոլորի խոսքը, բայց իր խոսքը առաջինն էր, որովհետև իրանից այնյան որևէ մեկը բան չտես։ Հստակ մեծատառով հրամանատար։ Բոլորի համար, ասենց ասած, առաջնի կյանքը կտար, ոնց որ ասենք չի տվել, հիմա ինքան այդ կորած է, մենք մեր մեջ չենք այդ ոնց որ ասում հնարավորությունը թուլացնում, սպասում ենք իրան, որ ինքը վերադառնա Հայաստան, դա Աստծու, Աստծու կամքով վերադառնա։ Իսկ իր գործված օրը դուք հոն էիք, ներկայ էիք։ Ուրեմն բոլոր գործողությունները իր հետ եմ եղել, ուրեմն կանչեց ինձ, մենք Շամյան էինք, մեր մոտ ասկանչեց, ասեց Անդրանիկ, պետքա դու Շամյանից բան տեղափոխես Հայաստան, ասենք շամյանցիների ոնց որ ասած իրանց ինչ-որ միջոց կար, պետքա տեղափոխվեր Մեղրյան շահենը և Կարոդը նստած էին այդ ժամանակ հատվածում, միակ մարդը, որ որևէ մեկը չէր կարող դեմս խաղ լիներ, դա ես էի։ Ասի բոլորն է գիտեն, չէի ուզում գայիս, ասեց ես եմ ասում, իր ասած քննարկելու բան չկար, քամիոնները վերցրեցինք, դա բարձեցինք ու արագ տեղափոխել եմ Երևան, հասել եմ Երևան, հանձնել եմ իրանց համապատասխան մարդկանց, ընկեր Հրանտը զանգեց, կանչեց գրասենյակ, ասեց Անդրանիկ, խնդիր ունենք, խնդիր որն, ասեց Շամյանի վրա արդեն հարձակվել է։ Դրանից հետո ասեց հավաքվի, դե բոլոր զենքերը այդ ժամանակ գտնվում էր իմ մոտ, դաշնակցում բոլոր, ասեց հանա զենքերը, զորքը պատրաստի, պետքա տղաները հասնեն Թալինից, Երևանից, տարբեր տեղերից հավաքվան 40 հոգի մարդ, բերեցին այրոպորտ, ուղիղ մեկ օր այդ վերտալյուտ ոնց է, փոքր օդանավարը պետքա տեղափոխին, չեկան, որովհետև այն ժամանակ կարելի ասել թողներող են այս պատմության, ոնց որ ասած քոթուկներից մեկը ես եմ, բան էին բարձե սնարյատ, հրանոթի արկ, որ կարևոր չէր դա, ավելի լավ էր մարդկային մեկ ուժ գնալ ընդեղ, այդ դա տղաներին ավելի հզոր էր, արկ էին բարձե, տարել էին կորից, դադարել էին ու վերտալու բաներ, այդ փոքր օդանավները կանգնած էին ընդեղ, չեկան, մեզի չեն տեղափոխի, մենք մեր հայաթավտոկ կար երկու հատ զինվորական, վերցրեցինք այդ 40 հոգուն միանգամից, բան արինք, հերջ հասանք Ստեփանակերտ, կապ տվեցին ստեղից, ասացին, որ Շամյանի վիճակ արդեն հնգել է, դա պետք է Ասկերանի այդ 40 հոգին գնան Ասկերանի ուղությամբ, ես հանձնել եմ այդ 40 հոգուն, չեմ հիշում տաներից ով եկավ, ԳՄ-ի, իրանք վերցրեցին, ես Պրոշյանից զինվորական մեքենա կար Ստեփանակերտում, ստեից արկեր էին տեղափոխում, այդ մեքենաներով գնացինք միջև Շամյան, միջև Շամյան հասնելը Գյուլիստանի տակը, անտառում տեսանք ժողովրդի հոսքը փախնում են, մեր հարցրեցի ուր են, կարոդ ենք, բան ասեց հեսա գալիս են, դուրս են գալիս աղտահաները, սկսեցինք մեր Պրոշյանի եզդի իշխան կար, մեկ էլ Տիգրան, իր հետ ժողովրդին արագ, որովհետև երեխաները, գրկի երեխաները շատ վիճակը ծանր էր, սկսեցինք բարձրացնել, ասենք մարտակերտ, ժողովրդին օգնելու խնդիրը, որովհետև անձրև էր գալի սով, ասենք արդեն երրորդ օրն է, այդ անտառներում մնացել են, հավաքինք այդ ժողովրդին, ոնց որ բարձրացինք վերև, հետո կամաց կամաց մերոնք հավաքվանք ու Կարոդը չկար, էլի գնացին կարոդը, հրանք տվեցին, որ չմոտենին, որովհետև համրուսական բանակներ ընդեղ կանգնած, ու դենց հետո եկանք նստանք Շուշի, պետոն հրաչը սա որոշին, որ պետքա Կարոդի պապային տեղեկացնեմ ես, ասում եմ պետքա դու ասես, ասում ոնց կարելի ասել, ասում այդ կորածը, վերջ եկանք ստեղ արդեն հավաքված էին ժողովուրդը, եկել Զադովանեսն ասեց ինչ ես կային այդ ակլուխդ կախ, արի եկար, ասեց ասա ազատ, ասինք որ այդ կորածը, ասեց դու մի շատ, դու զինվոր եք, զինվոր իրանք չունի գլուխը ցածր պահելու,
Ասեց երկու տղա եմ ունեցել, մեկը Ուգասը, մեկը Կարոդը։ Մեկը եթե հարգ լինի իմ տղային, ոնց որ ասած, այս մեր տղաներով չկարացանք, սենց բան չի կարա եղնի։ Մենք էլ ծնողներ ունենք, բայց մեր ծնողների վերաբերմունքը լրիվ ուրիշ էր, ինչ ձյատ Հովանեսին, այդենց։ Ընկերանտո, ձեր ենթադրությամբ ինչ կգարձեք, որ պատահեցավ։ Ինքը տղաների հետ աշենք զրուցելուց, ինքը եկել է տեսել, որ մեր տղաները պետոն, Վարդգեզը բոլորը 29-ն է, թե 25 պոստում են եղել, ասում է պետք է գնանք բան անելու, հիմա պատմությունն է, ես իրանք չունեմ աղավաղելու, դա իրանք պատմեն մնացածը, ինքը վստահել է լա, ճանապարհին մեր մուշեկին օգնեի ճացրել ու ինքը բարձացել է գլուխը թիկ, չխոնարվելով գնացել, իրա գնաց ու գնաց, ինքը դա է, ինքը այդ ձևն էլ կար իրա, ինքը կյանքում չէր խոնարհվել ոչ ոքու առաջ, հզոր մարդ, չէ գիտեմ, ով ինչ ներգայացնի, Կարոդը, եթե հիմա լիներ, Կարոդը պատմություններ երեխաների համար, լեգենդ է, Կարոդը մի քիչ շատ շուտ գնաց, չեմ ցավում, ինչի համար, որովհետև վստահ եմ գալու է, ես իմ կարծիքն է, ով ինչ մտածում է, ամեն մարդ մի ձև ունի, մի սկզբունք ունի, ես այդ ձև եմ մտածում, դաթո կգայլի, ասու կամքով, կամ էլ մենք գնանք, կյանքի օրենք։ Ուրեմն մեզի հետ է այժմ Մոնտրեալա բնակ Վիկենը, Վիկեն Շահինյանը, որ Բրոշյանի մեջ որոշած է քնել հողաշերտը։ Վիկեն, մենք ուզենք հիտնալ, որ այս հողաշերտ քնելու նպատակը ճիշտ ինչ էր, ինչու ուզեցիք հոս Բրոշյանի մեջ քեդին քնել։ Բարև Թամար, ինչպես եք։ Մի խոսքով, դե մեր հողն է, մեր հայրենիքն է, վերշավորդյան ամեն սաղ, ամեն հոս պիտի քան, հաստատվինք։ Ինչու Բրոշյան։ Ինչու Բրոշյան, ինչ ասեմ։ Կարոդը արդեն մորկուրից դղեն է, սաղը սալհոս ենք, հերոսների ինչպես որ ասված ոգին լուսավոր է, Գերար Հովանեսը կասեր, տաշնակության հնարան Բրոշյան, հետա, մենք ուրիշ դեղ երթալիք չունենք, մեր վերջը ամենը սաղոս է, մեր երեխեքները, մեր թորնիկները, բարք աստծո, բոլորին ալ կխնդրենք, որ կան հայրենիքը զարդարել և կենանք, հաստատվինք, հայրենիքը մեզի Գարոդ է, մեր բոլորին Գարոդ է, պետք է կանք կենանք, հաստատվենք ամենքնիս, հայրենիքը լավ է, մեզմով դեպի առաջ, բարք աստծո, Տեր մեր ճամփան երկար է, միջև Սասուն, Մուշ, Հազրով, բարք աստծո, Տարաբանկի ուղիան ցար Սասունցի, Շունթուրքի դեմ ձունկի չիչար Սասունցի, երբ արում ես դու քո պարը Սասունցի, թնդացնում ես ողջ աշխարը հասկացի, բարի ռուժգին թող քո ձայնը շուտ հասնի, Շիրիմներին մեր պապերի Սասունի, բարի ռուժգին թող քո ձայնը շուտ հասնի, Շիրիմներին մեր պապերի Սասունի։ Հայաստան համահայկական հիմնադրամը կներկայացնի Sounds of Our Roots, արմատներու ցայնը երկրորդ տարեկան շքահանդես, մասնակցությամբ երգիչներ Վարդան Բադալյանի և Սոնա Ռուբենյանի։ Տեղի ունենա մարտ 2 երեկոյան ժամը 8-ին Սոնտր Արմենիեն ներս, տոմսիկինն է $100, հերացայնել Թամարին 514-892-0363 կամ Վարդանին
514-922-1899 թիվերում։